Երկու ամսական Վաչագան Գալստյանը Շաղիկի 30-րդ բնակիչն է։ Տատիկի Տիկին Վարդերի միակ ցանկությունն է, որ թորնիկը իրենց գյուղի արժանի զավակը դառնա։ Բիզնեսմեն կուզեմ դառնա իմ թորնիկս, խելացի ծակ եղնի, աշխարհին պիտանի զավակ դառնա։ Ամասիայի տարածաշրջանի Շաղի գյուղը նախկինում կոչվել է Կարաբուլաղ։ Բնակիչները եղել են ադրբեջանցիներ, որոնք 17-րդ դարում գաղթել են Իրանից եւ հաստատվել Ամասիայի շրջանում։ Գյուղը Շաղի կանունն է ստացել 1990-ականների սկզբին, ադրբեջանցիների հեռանալուց հետո։ Գյուղն ունի բազմաթիվ խնդիրներ, ասում է գյուղապետարանի աշխատակազմի քարտուղարը, իսկ լուծման հեռանկարները դեռևս անիրական են, հավելում է Աշոտ Վլասյանը։ Գյուղի առաջնահերթեսու ջրագիծն է, որ շատ անմեղտար վիճակում է։ Ճանապարհը շատ հեռու, գյուղը շատ հեռու է, կտրված կա ամեն ինչից։ Ոչ մի մշակույթի ինչ-որ բան չկա, որ խոսքի երեխեքը, ջահելները ունենք, ահագին ջահելություն ունենք, որ ինչ-որ մի բանով զբաղվեն։ Ամենամեծ բանը դա է։ Շաղիկցիների միակ զբաղմունքը անասնապահությունն է, քանի որ տարածաշրջանում գյուղատնտեսությամբ զբաղվելու պայմաններ չկան։ Կլիման խիստ է, ձմեռը երկարատև, բացի դրանից բերքի իրացման հետ կապված խնդիրներ կան, նշում են գյուղացիները։ Անասունները կպահենք մենք մեր ուրիշ գործ չեմ անում ես, չունեմ։ Կարտոֆիլ չէ, միթե շատ քիչ ցանում ենք մեր տնտեսության համար, չունենք այդ կա։ Արարածներ, խոտ քաղել, կաթահանձնել Իդեր մեր մշակենքը մեր համար արդեն։ Մինչև մայիսն է վառում ենք։ Եղել է որ կռուկլի տարի, երբ որ փոքր երեխա ունենք, վառում ենք, էտա գոմախտով։ Եթե էսի մենք մտանպես էս վառելիքով ենք օգտագործում։ Էս է մերը։ Ուրիշ ոչ մի բան։ Վաճառում ենք էլ տան համար էլ, ասենք, էսրանով ենք էլ ապրում։ Հա, բերում ենք Գյումրի Լեննագանում։ Տարեստարի գյուղում ապրելը ավելի է դժվարանում, Շաղիկում չկա մանկապարտեզ, մշակութային որևէ կառույց, դժգոհում էին երիտասարդները։ Մեր միակ զբաղմունքը անասնապահությունն է, որն անգամ չի բավականացնում ընտանիքի նվազագույն հոգսերը հոգալու համար։ Հնարավորության դեպքում մենք էլ կլքեին գյուղը, դժգոհ իրենց ապրելակերպից նշում էին Շաղիկի բնակիչները։ Ստե ապրելա թեղ չի ետել ասեմ։ Ոնց ասեմ։ Հենց որ այն մյուս կողմերում Ամասիայի մոտերում ավելի լավ ապրելակերպը քան ստեանք։ Ձմեռը գալիս է, խոսքի 6 ամիս ճանապարհները փակալն են։ Իսկ ավտոբուսը շաբաթը մեկ աշխատում են, լես գյուղերը շատ վաղ չեն գալի։ Ամեն ինչից ոնց որ կտրված նես էլի։ Դքան հաջող է չի խոսքի, որ ասես գոյեմ, բան, այստեղ ստիված։ Կյանքը է։ Խոսքի հնարավորությունները դետաներում է տեսնում։ Ուրիշ խոսքի բան չկա էլի, որ ասես հնարավորություն ունես այդ 12-ը խոսքի ապրես, բնակես։ Ստեղ հնարավորություններում ստեղ ենք ապրում։ Շաղիկի 8-ամյա դպրոցն այս տարի ընդունել է 1 առաջին դասարանցու։ Աշակերտների թիվը դպրոցում ընդամենը 5-ն է։ Մտավախություն ունեն, որ դպրոցը կփակվի։ Տնօրեն Վարդան Վարդանյանի խոսքերով, եթե դպրոցն էլ փակվի, գյուղից արտագաղթը դարձյալ կշատանա։ Ներկայումս դպրոցն ունի 5 աշակերտ։ Փակման խնդիր կարող է դրված լինի, քանի որ երեխաների թվականը քիչ է։ Այդ հարցը արդեն կմնա մեր իշխանավորներին, մեր կառավարությանը։ Եթե գյուղում այս կերտ օջախները փակվեց, ուրեմն արտահոսքը նորից կշարունակվի։ Համայնքն ունի նաև խմելու եւ ոռոգման ջրի հետ կապված խնդիրներ։ Գյուղացիները նշեցին, որ իրենց ամենօրյա գործը գյուղի կենտրոնի միակ աղբյուրից ջուր կրելն է։ Շաղիկի բնակիչները եզրափակում են, եթե պետական աջակցության խոստումները շարունակեն կրել զուտզևական բնույթ, ապա իրենց այլ բան չի մնում, քան բռնել արտագաղթի ճանապարհը։ Փայլակ Ֆարադյան, Տիգրան Գասաբյան, Գալանյուս։